անվտանգության խորհրդի քարտուղարը հարցազրույց է տվել, հարցազրույցում ասաց, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմը կանգնեցվել է, որովհետև երրորդ նախագահն ու իշխանությունը ինչ որ բան են խոստացել Ադրբեջանին։ Այդ ժամանակ դուք հանային Սուտեասը այդ ապրիլի այդ քարոռիա պատերազմի ժամանակ Ադրբեջանը փորձարկում կատարեց 20 տարի ինքը պատրաստվում էր պատերազմի փորձարկում կատարվեց թե դու միշտ որ դու պարտվում ես դու վախենում ես հակառակորդից նայեք պարտվել ենք Նիկոլը ոնց է վախենում հակառակորդից ինչ ուզում են ասում այո այսինքն այդ վախը Ադրբեջանի մոտ կար ինքը հսկայական քանակությամբ սպառազինություն գնեց ինքը փորձ 16 թվին գնալ առաջ երկու օր բավականին հաջող իրան հաջողվեց առաջ գնալ բայց հետո դիմադրություն հանդիպեց եւ նույնիսկ որոշ մասերում սկսեց հետ նահանջել եւ իրանք ուզեցին կանգնացնել պատերազմը իրանք դա համարեցին անհաջող փորձ պան Մանուկյան եւ դրանից հետո Հայաստանը բանակցային process-ներում ստացավ առավելություններ այդ առավելությունները դա Վեննայի Սանտպետերբուրգի համաձայնագրերն էին այնպես որ իր ասածը լրիվ սուտ է բայց անկեղծ ասած զանձրացել եմ իշխանությունների ստերը լսելու դա նախ այդ ստերը նախատեսված են այն մարդկանց համար որոնք կամ չունեն տրամաբանություն կամ ինֆորմացիա չունեն ուղղակի որպեսզի կարողանան դատողություն անել ինչն է ճիշտ ինչն է սխալ բայց պարոն Մանուկյան դուք որ ասում եք Արմեն Գրիգորյանը սուտ է ասում հիմա ժողովրդում հավատալիր են իշխանությունն ասում է Սերժ Սարգսյանը 2016-ին խոստում է տվել ընդդիմությունն ասում է չի տվել սուտ է ասում Կա մի փաստապատկություն։ Երբ որ մեկը ասում է, որ խոստում է տվել, ինքը պետք է ապացուցի։ Եթե ինքը չի ապացուցում, ուրեմն խոստում չի տվել։ Թող ապացուցեն։ Եթե ես մեկի մասին, եթե ես մեկի մասին ասում եմ, որ ինքը ինչ որ գախնի մի բան է արել, ես պետք է ապացուցեմ, որտեվ ցանկացած մարդու մասին ինչ ուզես կարող ես ասել։ Ապացուցը ոչ թե ինքը պետք է ապացուցի, որ այդպիսի բան չի արել, այլ ասողը պետք է ապացուցի, որ այդպիսի բան տեղի է ունեցել։ Դա պարզ տրամաբանություն է։